Ունի միջացելի հետևորդներ, ուրեմն, ոնց որ մյուս product-ից դուրս չեկավ, որը որ ցրքի Երևանազորում գտնվող ռուսական սուպերմարկետից դոբրոց են, նույնը սա, սա նույնպես ինձ ընդհանրապես դուրս չեկավ, հոտը հաճելի ծխկային հոտ էր, ինքը ջրիկ չերի տարբերություն մյուսն է, սա մյուսն է, ցույց կտամ առանձին վիդեոյում տեղադրելու, բայց մազերին ոչ մի էֆեկտ չի տալիս, պլյուս մազերի փայլը կորչում է, հարդարվելուց էլ ոչ մի, ավելի բարդացնում է հարդարվելու պրոցեսը, մի խոսքով սա որպես բալսամ, կարելի է համարել բալսամի մեղք, ոնց եմ ես իրան օգտագործում, ես իրան օգտագործում եմ նաև որպես հագուստի կոնդիցիոներ, ջրով բացում ես, հագուստների համար որպես կոնդիցիոներ եմ օգտագործում, ոչ բոլոր, օրինակ ծածկոցներ եւ այլը, որ վշակի չափով օդափոխելու, փակացնելու համար, որովհետեւ ինտերնետով էլ տեսել եմ, թե ինչպես են այն պայմաններում կոնդիցիոներ պատրաստում լվացքի համար, որպես իրան դեն չնետեի, այդպես հագուստների համար կոնդիցիոներ են պատրաստում, բայց իրականում հագուստներն են, ոչ օդափոխումը, ոչ փակացնումը, ուղղակի չգիտեմ ինչ անեմ, կամ պիտի թափեմ իրան, կամ ինչ-որ մի բան անեմ, մի խոսքով սա էլ անիմաստ գնում էր, ոչ մի բան չի անում, դիզայնը ինձ դուր եկավ, հոտը հաճելի, ծաղկային, ժասմին հիշացնող հոտ էր, բայց էֆեկտ չէ, ժասմին չէ, կներեք, հիմա այդ ծաղկի անունը մոռացել եմ, բայց ամեն դեպքում հաճելի հոտ ուներ, ծաղկային, քարնանային ինչ-որ շունչ, բաբուշկա ագաֆի, մի խոսքով, այս բալզամը նույնպես անիմաստ գումարի վատնում էր ու խորտ չեմ տա, որ գնաք հանկարծ վերցնեք, եթե հանդիպեք, սա մի վերցրեք, որովհետև իսկապես մազերին ոչ մի էֆեկտ չի անելու, մեր տանի հյուրեր կային, իրանք էլ են փորձել, իրանք էլ էին դժգո, տան անդամներն էլ դժգո, так что ինքը իսկապես լավը չէր, եւ նախորդ վիդեոյում, որ ասում էի, որ գոհ չեմ էլ լինի սուպերմարկետից եմ ձեռք բերել, այդպես բալզամներ, որը նույնպես անիմաստ գումարի վատնում էր. Так что сэ, если хандipek խանդում մի վերցրեք։